Պարոն Շիրխանյանի նամակում շատերը ասում են, որ կան որոշակի հանգամանքներ, որ նոր են շատերի համար, ամենայն դեպս ազգինամարտանության ծառայության համար որոշակի նորություններ կան այդ նամակում։ Գլխավոր դատախազը պարոն Շիրխանյանի հայտնի նամակը ուղարկել է մեզ և հատուկ քննչական ծառայություն, կկատարվեն համապատասխան սուգողական աշխատանքներ, և եթե կլինի ինչ-որ հաստեք, որոնք հիմք կտան վերաբացել հոկտեմբերի 27-ի գործը կամ հարուցել նոր քրական գործ, հավաստիացնում եմ, որ կլինի։ Մարմանյան, հոկտեմբերի 27-ի պահին Նայիր Ունանյանը եղել է ԱԱԾ տրամադրության տակ։ Տրամադրության տակ դուք ինչ նկատի ունեք։ Գործակալ չեմ, ես հարցին ամենասկզբում դուք երևի ստեղ չէիք պատասխանեցի։ Ես պարոն Շիրխանյանի պնդումը, որ ինքը արել է, ոչ հաստատում եմ, ոչ երկում եմ, գանցնի համապատասխան ընթացակարգ, նոր նշեցի գլխավոր դատախազը ուղարկել է և կհրապարակվի այն, ինչ եղել է, և հավաստիացնում եմ, որ կհրապարակվի իրականում այն, ինչ որ եղել է։ Որոշակի նյուրեր էին լինում, որ ԱԱԾ աշխատակիցները, հատկապես եթե դուք նոր էիք նշանակվել, բավական ծանրաբեռնված գրաֆիկով են աշխատում, անգամ կիրակի օրերին չեն կարողանում հանգստանալ, դա օբյեկտիվ պատճառներով ոչ պայմանավորված, այսինքն շատ բան կար փոխելու, նաև ուսումնասիրություններ անել կարող։ Ազգային հավատակության ծառայության աշխատակիցները ինչ օրս աշխատում են շատ ծանրաբեռնված գրաֆիկով, առանց շաբաթ կիրակի, առանց ժամին նայելու, ժամային սահմանափակումների, մեր գործը մշտապես շատ-շատ է և ոչ մի բան մեր կյանքում։